Շուրջ երկու ամիս է անցել այնօրից, երբ վաճագանցիները մեծ ուրախությամբ դիմավորեցին Կապույտ վառելիքի մուտքը թաղամաս, սակայն վաճագանցիները մինչ օրս դեռ որպես բաժանորդ բնական գազից չեն օգտվում։ Թաղամասի բնակիչների մտահոգությունը փոխանցեցին քաղաքապետարան, որ առ այսօր նրանք սպասում են։ Պատճառը շինարական թերություններն են, ասում են քաղաքապետարանի պատասխանատուները։ Մինչև այսօր, ինչպես դուք նշում եք, բնակության կողմից կա անհանգստություն, որ այդ գազը դեռ գյուղ չի ազդի։ Ասեմ, որ 15 օր առաջ այդ աշխատանքները հիմնական ֆինանսավորումը կատարվել էր կառավարության աշխատակազմի գյուղական տարածքների զարգացման գրասենյակի ծրագրի իրականացման կենտրոնի կողմից, և այդ կազմակերպությունը պայմանագիր ուներ դարի շունչ սահմանափակ պատասխանության ընկերության հետ։ 15 օր առաջ այդ կազմակերպության մասնագետները և քաղաքապետարանի համատեղ նորից մենք կատարել ենք ուսումնասիրություն, պարզվել է, որ նախկին գործող այդ գազատարում կա որոշակի թերություններ և տեխնիկական շահագործման նպատակով, անվտանգություն ապահովելու նպատակով պետք է այդ նախկին թերությունները վերացվի, որ նոր մեր ազգաբնակության հասցնեն գազ։ Այդ գրասենյակի կողմից լրացուցիչ թերությունների վերացման համար կազմվել է նախահաշիվ մոտ 10-11 միլիոն դրամի։ Նույն նախկինում այդ իրականացող աշխատանքները դարի շունչ սահմանափակ պատասխանատվության ընկերության հետ արդեն նրանք ունեն պայմանագիր, և մոտ օրերս այդ թերությունները վերացնելուց հետո ընդհանուր այդ գազատարը արդեն շահագործման կհանձվի մեր գազի կապասյունիքի մասնաճյուղին, ԳԳՄ-ին։ Այդ շահագործումից հետո նոր Հայաստանի Հանրապետության կառավարության որոշմամբ ամբողջ այդ գազատարը կհանձվի համայնքին։ Երկու առաջ այդ գրասենյակի տեխնիկական մասով մասնագետի հետ խոսել ենք, ինքը վստահեցրել է, որ գումարի խնդիրը լուծվել է, պայմանագիրը կապվել է, և մոտ օրերս այդ աշխատանքները կավարտեն։ Վաճագանի գազատարի շինարարությունը ի սկզբանե էլ խնդրահարույց էր։ Նախթերություններ արձանագրվեցին ընդհանուր գիծը սնուցող գազատարի վրա։ Մոսկվայում գործող Դավիթ Բեկ հասարակական գազմակերպությունը և Գագիկ Մելքումյանը գումար ուղարկեցին տվյալ թերությունները վերացնելու և ի վերջո վաճագանցիներին բնական գազով ապահովելու համար։ Դեպի վաճական թաղամաս հասցնելու այդ աշխատանքների վրա է ծախսվել այդ գումարները։ Մեր մասով ես, այսպես ասած, այդ աշխատանքները ավարտվել են, ուղղակի թերությունները նախկին այդ գազատարի հետ կապված խնդիրները առաջացել, որոնք պետք է թերությունները վերացվեն, որպեսզի այդ շահագործումը կատարվի անվտանգ։ Այժմ խնդիրներ կան թաղամասի ներքին ցանցի նախագծի հետ, դրանք նեղ մասնագիտական հարցեր են, և Նորիկ Հարությունյանը դժվարացավ պատասխանել, բայց ասաց, որ մինչև ամսվա վերջ խնդիրը լուծում կստանա։ Կարծում եմ, ոչ ուշ, մինչև ամսվա վերջը, ըստ իրենց հավաստիացումների, այդ աշխատանքները կսկսեն։ Գործազրկության մակարդակը Հանրապետության միջին ցուցանիշից Սյունիքի մարզում շարունակում է բարձր մնալ։ Չնայած դրան, Կապանի զբաղվածության մարզային կենտրոնում գործազրկության մակարդակի համեմատաբար նվազման միտում են նկատում։ Կապանում այսօր որպես գործազուրկ հաշվառված է 1186 անձ։ Ես պայդրությամբ այս ասեմ, որ մեր գործազրկության մակարդակը նույնպես բարձր է, բայց անդհատ իջնում է գործազրկության մակարդակը, սա կապված է ինչպես արտագաղթի հետ, այնպես էլ տնտեսության աշխուժացման հետ։ Եթե համեմատում ենք անցած տարվա նույն ժամանակաշրջանի հետ, ես ասեմ, որ գործազրկների թիվը այս պայդրությամբ եղել է 4243, բայց անցած տարի նույն ժամանակաշրջանի համեմատ իջել է, անցած տարի եղել է 4503 մարդ։ Աշտանգ փնտրողների թիվը 4348, 13 թվականի ապրիլի 1-ի դրությամբ, իսկ 12 թվականի ապրիլի 1-ի դրությամբ եղել է 4655, այսինքն և գործազրկներ, և աշտանգ փնտրողների թիվը անդհատ իջնում է։ Ինչ վերաբերում է Կապանին, Կապանում նույնպես այս պայդրությամբ մենք ունենք գործազրկների թիվը 1186, չզբաղված անձանց թիվը 1247, և ունենք աշտանքի տեղավորվածներ, առաջին երամսյակում աշտանքի են տեղավորվել 29
անց, իսկ անցած տարի աշտանք են տեղավորել ընդամեն 18 մարդ։ Հանդիսանալով միջնորդ գործազուրկների և գործատուների միջև զբաղվածության կենտրոնը շահագրգռված է մեծ թվով աշխատանք փնտրողների տեղավորել աշխատանքի։ Աշտանքի տեղավորվածների թիվն ավելանում է, բայց ինչքան ավելանում է, մեր վրա էլի պարտականություն են դրվում, որ էլ ավելացնենք աշտանքի տեղավորվածների թիվը, քանի որ մեր առաքելությունն այն է, որպեսզի գործազուրկին կամ աշխատանք փնտրողին օգնել, որպեսզի գտնի համար աշխատանք, այսինքն մենք միջնորդում ենք գործատուի և գործազուրկի միջև, մեկին նշանակում ենք, որպեսզի գտնի համար աշխատանք, իսկ մյուսին համար աշխատող։ Այսօր իրականացվում է զբաղվածության 12 պետական ծրագիր։ Կենտրոնի տնօրեն Ռուբիկ Պողոսյանի խոսքով, դրանք արդյունավետ ծրագրեր են և նպատակին են ծառայում։ Կա զբաղվածության ամենամյա պետական ծրագրեր, որոնք օժանդակում են, որպեսզի այն գործազրկության մակարդակը մեղմի։ Ծրագրերը դրանք 10-12 ծրագրեր են, բայց ամենակարևորը և արդյունավետ ծրագրերից են դա մասնագիտական ուսուցումը կամ վերապատրաստումը, ինչպես նաև աշտավարձի փոխհատուցում գործատուին աշտանքի տեղավորման ժամանակ։ Մենք ասեմ, որ և 3 տարվա գործազուրկի կարգավիճակն ունեցող անձինք, ինչպես նաև առաջի 2-3 խմբի հաշման անդամների համար իրականացվում է աշտավարձի փոխհատուցման ծրագիր գործատուի հետ, գործազուրկի և 3 խմբի հաշման անդամի համապայմանագիրը կապում ենք 1 տարի ժամկետով, իսկ առաջին և 2 խմբի հաշման անդամների համար 2 տարի ժամկետով։ Այդ ընթացքում մենք փոխհատուցում ենք գործատուին աշտավարձի մասնակի չափով, այսինքն զբաղդրությամբ 35,000 դրամի չափով։ Կան նաև ավելի արդյունավետ ծրագրեր, օրինակ համա երբ քաղաքացին դառնում է անաձեռ նարկատեր, մենք նրան պետական մուծանքները արվում է զբաղվածության պետական ծառայության կողմից, այդ թվում նաև կնիքի ձեռք բերումը։ Ունենք նաև ծրագրեր հաշման անդամների համար, իսկ ասի վերջին 2 տարում այդ ծրագիրը արդիականացել, նա առաջինը հաշման անդամների աշխատեղերի հարմարեցման ծրագիրն է, եթե գործատուն ուզում է աշխատանքի վերցնի հաշման անդամին, բայց հնարավորություն չունի այդ տեղը հարմարեցնի, զբաղվածության պետական ծառայության կողմից նա վճարվում է 200,000 դրամի չափով գումար, որպես այդ տեղը հարմարեցնի և աշխատանքի վերցնի, իսկ եթե աշխատանքի է վերցնում, մենք նաև պայմանագիր ենք կապում նույն այդ գործատուի հետ, կատարում նաև փոխհատուցման ծրագիր։ Առավել կարևոր և արդյունավետ ծրագրերից է նորավարտ մասնագետների համար պրակտիկայի կազմակերպումը, իսկ առաջիկայում տրիկոտաժի արտադրամասում աշխատանքի կտեղավորվեն կանայք, ովքեր մինչ այդ վերապատրաստում կանցնեն։ Եվ որ ավարտում են որևէ ուսումնական հաստատություն, ձեռք են բերում մասնագիտություն, դա լինի քոլեջի, ինստիտուտի կամ համալսարանի, գործատուն պահանջ են դնում, որ չունի աշխատանքային ստաժ, այդ պատճառով նա աշխատանքի չի վերցնում։ Կառավարությունը որոշել այդ հարցը մասնակիորեն լուծի, ինչ է անում, և գործատուն տալիս է աշխատուժի պահանջակի պահանջակ, և աշխատաշուկայում կա այդ մասնագիտությամբ անձ, մենք փորձում ենք պայմանագիր կապել այդ գործատուի հետ, 3 ամիս ժամկետով ուղարկում ենք այնտեղ փորձաշրջան, այդ դեպքում զբաղվածության պետական ծառայությունը վճարում է այդ գործազուրկին աշխատավարձ 35,000 դրամի չափով, կատարում է նաև սոցիալական վճարները, ինչպես նաև այն անձի մոտ, ում մոտ որ պրակտիկա է, նաև վճարում ենք նրա աշխատավարձի 20% չափով։ Սա նույնպես արդիական ծրագիր է, և գործատուները ավելի հաճախ դիմում են այդ ծրագիրը անց մոտ իրականացնելու համար։ Հիմա մենք կատարենք ուսուցում տրիկոտաժի ֆաբրիկայի հետ, տրիկոտաժի ֆաբրիկային ասեմ, որ արդեն գործում է, նա դիմել է մեզ, որ աշխատուժի պահանջարկ ունի, այսինքն ունի աշխատողների պահանջանք, մենք փորձենք անելու վերապատրաստել իրենց մասնագիտությամբ և ուղարկել իրենց մոտ 20-25 մարդ ուղարկել ենք տրիկոտաժի ֆաբրիկան։ 2013 թվականին նշված 12 ծրագրերի իրականացման համար զբաղվածության տարածքային կենտրոնին պետ բյուջեից հատկացվել է 67,307,000 դրամ։ Ապրիլի 11-ին Կապանի մշակույթի կենտրոնի կինոդահլիճում մեկնարկեց փաստավավերագրական ֆիլմերի փառատոն, որը կտևի մինչև ապրիլի 13-ը։
Դրանք անդրադառնում են այնպիսի թեմաների, ինչպիսիք են մարդու իրավունքներ, միգրացիա, արտագաղթ կամ բնապահպանություն, ռասիզմ, խտրականություն և դրանց հարակից այլ ենթաթեմաներ։ Փառատոնները ընդհանուր առմամբ նպատակ ունեն ոչ միայն կազմակերպելու մարզերում լավագույն ֆիլմերի ցուցադրություններ, այլ նաև մարզային բնակչությանը հատկապես ներգրավելու ֆիլմերում անդրադարձած թեմաների շուրջ կայացող քննարկումների։ Եվ հուսով ենք, որ այսօր դուք ձեր մասնակցությամբ կնպաստեք այդ քննարկումների արդյունավետ կայացմանը։ Փաստավավերագրությունը կռիվ է ժամանակի հետ, իսկ դա ընտրյալների մենաշնորն է, համոզված է կինովավերագիր Վարդուհի Սիմոնյանը։ Շատ կարևոր է, որ մարդիկ այսօր նկարեն, որովհետև արդեն աշխարհը հասկացավ, որ մեծ գումարներ և ճոխ գրիչներ պետք չեն փաստավավերագրելու համար ճշմարտություններ և բազում պատվավոր փառատոնների մասնակցեցին սովորական հեռախոսով արված ֆիլմեր և այդ ֆիլմերը շահեցին։ Դա նշանակում է, որ դուք բոլորդ կարող եք վերցնել ցանկացած գրիչ և փաստավավերագրել այս աշխարհում տեղ ունեցող շատ կարևոր իրադարձությունները։ Եվ եթե մենք խաղարկային կինոյի համար չունենք համապատասխան բյուջեներ, դրանք թանկ հաճույք են և մեծ հաշվով հարուստ երկրների մենաշնորը, ապա փաստավավերագրությունը կարող է լինել Հայաստանի համար թիրախային և հատկապես լեռնային շրջաններում ապրող երեխաները պետք է անպայման հեռախոսով շրջեն, ձերքի եղած ինչ-որ գրիչով շրջեն, որովհետև այստեղ այնքան նկարելու բան կա այս աշխարհում։ Փառատոնը կազմակերպել է երկյակ երիտասարդական հասարակական կազմակերպությունը, իսկ աջակիցներն են չեխական զարգացման գործակալությունը, Dino Gold Mining Company-ն, King Deluxe-ը, Կապանի քաղաքապետարանը։ Ներկայացվելու է 6 ֆիլմ, որոնք առնչվում են մարդու հատկապես սահմանափակ կարողություններով երեխաների իրավունքներին նրանց հասարակությանն ինտեգրելուն։ Փառատոնի առաջին օրը ներկայացվեց 2 Դրոնան և Ես, վերջին գնացքով վերադարձ դեպի տուն ֆիլմերը։ Կինոդիտումից հետո ծավալված քննարկման ժամանակ հանդիսատեսը հնարավորություն ունեցավ արտահայտելու իր կարծիքը։ Տխուր է, որ երևույթը կա, որ նման երեխաներ ծնվում են և մեր հասարակության պարտքն է պարզապես, որպեսի հնարավորինը շատ պայմաններ ստեղծեն, որ տվյալ անձնավորությունը առանձնացված չզգա իր հասարակությունին։ Ինչ վերաբերվում է նրանց սովորելը մեր հետ, կցանկանայինք շատ, որ նրանք մեր հետ սովորեին և ոնց ասեմ, այդպեսի առանձին դպրոցներ հատուկ չլինեին, ինչպես մենք այդպես էլ իրանք տարբերություն չդնենք նրանց մեջ։ Կան աուտիզմով տարապող երեխաներ, որոնք շատ ավելի ծանր են, և ես ուզում եմ երկու բառով աուտիզմը ասել, որ դա գրականությունում ասում են դրանք անձրևի երեխաներ են, գրականությունում ասում են, որ դրանք երեխաներ են ապագա Աստծո կողմից տրված երեխաներ են, բայց աուտիզմը մի է հոգեկան վիճակի երեխա, որ ինքը այդ վիճակի մեջ է և չի ուզում որևէ մեկը այդ վիճակի մեջ ներխուժի։ Եթե հասարակության հանդուրժողականության խնդիրն է այստեղ դրված, դա ուրիշ հարց է։ Ես չեմ կարծում, մեր հասարակության մեջ կգտնվի մարդ, որ այդ երեխաներին կվիրավորի կամ ինչ-որ մի բան կլինի։ Մեր մոտ ավելի շատ անտարբերությունն է, ավելի ցավը մեր հասարակության մեջ այդ անտարբերությունն է։ Արդյոք մենք պատրաստ ենք մեր կողքին, մեզ հետ միասին քայլելու հատուկ կարիքավոր, հատուկ խնդիրներ ունեցող, առանձնահատուկ տարիքներ ունեցող երեխաների հետ, ինչպեսի կլինի մեր վերաբերմունքը։ Վերջերս մեր հասարակության մեջ այս երևույթը ակնառու է, և փաստը ոչ թե կարող ենք ժխտել, այլ մենք ապրում ենք այդ երևույթի հետ կողքին։ Խնդիրը ոչն է, ես կարծում եմ, որ մենք պետք է կարողանանք ամուր բռնել մեր կողքին կանգնած հատուկ կարիքներ ունեցող երեխաների ձեռքից և առաջ տանել մեզ հետ։ Նմանատիպ փառատոն անցկացվեց նաև նոյեմբերյանում, Վանաձորում, Գյումրիում և Եղեգնաձորում։ <Sess-> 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 <Sess->
Ապրիլի 12-ին աշխարհը նշում է տիեզերագնացության և ավիացիայի միջազգային օրը։ Տիեզերական թռիչքների սկիզբը դրվել է 1961 թվականին։ Նախկին ԽՍՀՄ քաղաքացի լեյտենանտ Յուրի Գագարինը ոստիկ տիեզերանավով առաջին անգամ դուրս եկավ երկրի ուղեծիր և մեկ պտույտ կատարեց երկրագնդի շուրջ։ Նրա թռիչքը տևել է ընդամենը 108 րոպե, որը սակայն բեկումնային եղավ տիեզերքի յուրացման գործում։ Երկիր մոլորակից առաջին անգամ մարդ բարձացավ տիեզերք։ Դա սովետական միության քաղաքացի Յուրի Գագարինն էր, որը 107 րոպե պտտվեց երկրագնդի շուրջը։ Դա առաջին քայլն էր տիեզերքը հետազոտելու, ինչու չէ նաև մեր երկիր երկրագունդը, երկիր մոլորակը ուսումնասիրելու։ Տեսեք, անցել է մոտ կես դար, բայց այսօր սովորական քաղաքացին զգում է այդ առաջին Յուրի Գագարինի քայլից հետո, առաջին տիեզերագնացի նվաճումից հետո իր վրա արդեն մենք զգում ենք այդ մեծությունը, ինչումն է բանը։ Այսօր մենք բոլոր քաղաքացիների համար սովորական է բջջային հեռախոսը, էլեկտրոնային քարտեզը, հատակագծերը, դրանք բոլորը, այդ սարքավորումները, այդ անտենաները, բոլորը տեղադրված են տիեզերքում։ Եվ մենք կարողանում ենք մեկս մյուսի հետ խոսալ տիեզերքի միջոցով։ Երկիր մոլորակի կառուցվածքի և ձևի վերաբերյալ դեռ 400 տարի առաջ իր համոզմունքն է հայտնել իտալացի ֆիզիկոս Գալիլեո Գալիլեյը։ Վեներան ուսումնասիրելիս նա եկավ այն եզրակացության, որ բոլոր մոլորակները, այդ թվում և երկիրը, պտտվում են արեքակի շուրջը։ Նա պարզել էր, որ երկիրը ոչ թե հարթ է, այլ կլոր։ Այդ գաղափարը, սակայն, քննադատության արժանացավ։ Դեռ անտիկ աշխարհից սկսած մարդ միշտ ուզեցել է իմանալ վերևում ինչ կա, ինչպես կարելի է նվաճել։ Ի վերջո, այդ աստղերը, մոլորակները ինչպես են կազմված, ինչպես են ընում։ Մենք պատմությունից ծանոթ ենք այդ խոշոր գիտնականներին, անտիկ աշխարհի վերածնդի ժամանակաշրջանի ուրեմն գիտնականների հայտնագործություններին, գիտենք նաև, որ ինչպես էին քարկոծում նրանց, բոլորի վառ օրինակը Գալիլեո Գալիլեի, որ նրան դատեցին, եկեղեցին դատեց որպես հերետիկոս, որ ասեց երկրագունդը կլոր է։ Երբ Յուրի Գագարինը բարձրացավ առաջին անգամ տիեզերք, նա առաջին արտահայտությունը եղավ տիեզերքում, առաջին արտահայտությունը նա եղավ, որ իրոք նա կլոր է և ինչ գեղեցիկ է։ Դա Յուրի Գագարին առաջին խոսքերն էր։ Մի հետաքրքիր փաստ ասեմ պատմական, որ Յուրի Գագարինի թռիչքից հետո միայն եկեղեցին, Վատիկանը Գալիլեո Գալիլեի դատը մոտ 400 տարի հետո արդարացվեց, որովհետև փաստացի մարդ արդեն ընտեղ էր։ Այսօր տիեզերաբանությունը, տիեզերքի ուսումնասիրությունը ժողտնտեսությանն էլ է մեծ օգուտ տալիս, ոչ միայն կապի միջոցները, այլ նաև եղանակի ուսումնասիրությունները հիմա տիեզերքի միջոցով է։ Եթե նկատել եք վերջին ժամանակներս, բոլորս համացանցից օգտվում ենք, դարձյալ տիեզերքի շնորհիվ, այդ նվաճման արդյունքն է։ Նորանոր նվաճումներով հանդերձ, սակայն տիեզերագնացությունը իր վնասակար ազդեցությունը ունի երկրի վրա։ Նաև վնասակար կողմը ունի, դա օզոնային շերտի ճեղքումն է տիեզերանավերի միջոցով, և այսօր տիեզերքում նաև մեծ քանակությամբ հազարավոր տոննաները արդեն աղբ է կուտակվել, այնտեղ էլ պետք է արդեն մաքրման աշխատանքներ կատարվի, որը մեր էկոլոգիային, մեր երկրի այդ ջերմացմանը, որ այդքան ասում են գլոբալ տաքացում է գնում, այդ դրա վրա էլ է ազդում։ Տիեզերագնացության գործում լուրջ ավանդ ունի ռուս գիտնական Կոնստանտին Ցիալկովը, ով համարվում է հրթիռների և տիեզերագնացության հայրը, իսկ ԽՍՀՄ-ում տիեզերագնացության օր սահմանելու նախաձեռնությունը պատկանում է Գագարինին փոխարինող օդաչու տիեզերագնաց Գերման Տիտովին։